Թե հոգնել ես հաղթահարված կյանքի անվերջ հոգսերով, թե դանջվում ես արհամարված բուցավառվող քո սիրով, թե կյանքի մեջ մի չար դիպված, մի ամոթ է քեզ ճնշում, թե չարաչար հիասթափված կյանքն ատում ես և գարշում, լավ իմացիր, ողջ անոքուդ, պիտի հուզեն միմիայն քեզ, մի սպարիր ուժը հոգուդ, մտածմունքով կարճատես. Հանգիստ եղիր, աղոթք արա, անհիշաչար եղիր միշտ, թող քո լացով չուրախանա քո թշնամին անբարիշտ. Կյանքի ցավը, բախտի խաղը, ատելությունն անմտի, հավատացիր, երբեք չարժեն վրդովմունքին քո սրտի. Եվ այդ սիրտը քեզ չի տված, որ դու մաշես ամեն օր. Այնտեղ պիտի ապրի Աստված, ոչ թե ցավեր նորանոր։